Moskva, Baku, գրողը Հայաստանի դեմ սաստկանում է, նոր հրահանգ Կրեմլից։ Լավրովի Երևան ու Բաքու կատարած այցերից հետևեց Բաքվի զինված ներխուժումը ՀԱՊԿ կանոնադրական տարածք, իսկ երեկվա եղբայրական ծամածռություններից հետո Բաքուն արդեն կրակեց և սպանեց հայ զինծառայողի, փորձելով առաջանալ Հայաստանի Հանրապետության խորք։ Մոսկվան սաստկացնում է ընդհանուր գրոհը իր պրոքսի գործիքի Բաքվի միջոցով։ Բաքվի ներխուժումների ուղղությունները համընկնում են Հայաստանի մասնատման Լավրովի ընդլայնված պլանին։ Լրագիրը հետևողական անդրադառնում է դրան, այդ թվում ծրագրի իրականացման տեխնոլոգիային։ Ընտրվել է լարվածության օջախների առաջացումը և դրանց հետագա ռուսական խաղացումը։ Օջախների շուրջ տեղակայվող հենակետերը կազմել են Արարատից դեպի Վայոց Ձոր, այնուհետև Սյունիք, Գեղարքունիք և Տավուշ ձգվող ռուսական ճակատային գիծը։ Սահմանազատման կապուղիների ապաշրջափակման քողի տակ իրականացվում է արտաքին աշխարհից Հայաստանի մեկուսացումը, հաղորդակցությունների ու տնտեսության վերահսկողությունը, բանակի ենթարկումը, հանրության հավաքական հոգեբանության խեղդումը ներքին ռուսանպաստ ու արտաքին սանձարձակ քարոզչությամբ։ Վերջին օրերին հայկական բանակում կտրուկ ավելացել է մահացու ելքով միջադեպերի քանակը, ինչն անկասկած պատահական չէ։ Աղերսներ են առաջանում 1920-ի ամռանը բոլշևիկյան ագենտուրայի հայկական բանակը կազմալուծող գործողությունների հետ։ Մոսկվան ու Բաքուն շտապում են Հայաստանի շահերի շուրջ միջազգային աճող պահանջների և Արցախի խնդիրը Մինսկի խմբի ձևաչափում լուծելու պնդումների եռակողմ հայտարարությունները չընդունելու ֆոնին։ Այսօրվա գրոհը շորժայի ուղությամբ տեղի ունեցավ այն բանից հետո, երբ Հայաստան ժամանեց Իրանի պատվիրակությունը և Երևանին առաջարկներ արեց հյուսիս հարավ նախագծի, մայրուղու կառուցման և հարավում համատեղ ծրագրերի մասին։ Հայաստանի դեմ իրականացվող պատերազմական գործողություններին զուգահեռ ռուսական քաղաքականությունն արդարացնելու քարոշչական թեզերն ավելի ու ավելի անհետեթ են դառնում։ Եռակողմ հերթական փաստաթղթի կապակցությամբ Կրեմլի խոսնակի նյարդային սլիվից հետո նոր թեզ է դրվել շրջանառության մեջ, որի էությունն այն է, իբր Փաշինյանն Ալիև պայմանավորվածությունները փաստի առաջ են դնում Ռուսաստանին, որը Ռուսաստանը գործում է Հայաստանի կառավարության որոշումների շրջանակում։ Այսինքն, Ռուսաստանի նախագահ Պուտինը չէ, որ գրել է եռակողմ հայտարարությունները, նա չէ ճնշել ՀՀ ղեկավարությանը, կապ չունի հետ պատերազմիա կարգավորումների հետ։ Ստիպված Ռուսաստանի շահերի ու իր պլանների դեմ է գնում և այլն։ Եվ սա այն դեպքում, երբ ՌԴ-ը առաջին դեմքերն են Բաքվին երաշխավորում Ադրբեջանին Արցախի պատկանելության անփոփոխությունը, Հայաստանի սահմանների անպաշտպանությունը և այլ բոնուսներ։ ՀՀ ԱԺ-ի նախագահը կոչ է անում համբերատար սպասել ՀԱՊԿ խորհրդակցություններին ու լավատես լինել։ ՀՀ նախագահը միջազգային հանրությունից պահանջում է ավելի կոշտ լինել Բաքվի դեմ։ Նիկոլ Փաշինյանը 100% հայանպաստ թղթերից է խոսում, իսկ ինչն է խանգարում դիմել ՄԱԿ ԱԽ-ը ԵԱԿ Մինսկի խումբ, իսկ Ռուսաստանին ինչն է խանգարում որպես ՄԱԿ ԱԽ-ը մշտական անդամ, Մինսկի խմբի համանախագահ և Հայաստանի հանդեպ պայմանագրային հստակ պարտավորություն ունեցող երկիր։ Խնդիրները տեղափոխել այդ ատյաններ, եթե չի կարողանում դիմակայել Նիկոլի ու Ալիևի սեպարատ առասպելական նախաձեռնություններին։ Իրանի նոր առաջարկները Հայաստանին։ Դիմադրություն Հայաստանի հարավը զավթելու ռուս-թուրքական ծրագրին։ Հայաստանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանն ու Իրանի ճանապարհաշինության և քաղաքաշինության նախարար Մոհամադ Էսլամին քննարկել են հայ-իրանական սահմանի երկյանքով միջպետական մայրուղիների կառուցման հետ կապված հարցեր։ Մոհամադ Էսլամին հաստատել է իրանական կողմի պատրաստակամությունը իրականացնել փոխշահավետ նախաձեռնություններ, մասնավորապես Պարսից ծոց Սև ծով միջազգային տրանսպորտային միջանցքի նախագիծը։ Նա խոսել է իրանական կողմի Հայաստանի հետ ճանապարհային և երկաթուղային կապերը ընդլայնելու և հյուսիս հարավ ճանապարհի հարավային հատվածների շինարարությունը մասնակցելու շահագրգռվածության մասին։ Հայաստանի նախաձեռնել է օրենսդրական փոփոխությունների փաթեթ, որը նախատեսվում է մի քանի անգամ միջեցնել իրանական տարածքի բեռների մաքսատուրքերը։ Հայաստանի հարավում տեղի ունեցող իրադարձությունների ֆոնին Իրանի քայլն իսկապես աննախադեպ է թվում։
Հատկանշական է, որ խոսքը զուտ երկկողմ բանակցությունների մասին է, առանց ԵԱՏՄ-ի ու Ռուսաստանի ավանդական հիշատակման։ Հայաստանն ու Իրանը միասին փորձում են դիմակայել Հայաստանի հարավը զավթելու և Իրանի Հայաստանից կտրելու ռուս-թուրքական ծրագրին, որն անցած աշնանը մտավ գործնական փուլ։ Իրանը հայտարարել է Հայաստանի հարավի բռնակացման անընդունելիության և հայ-իրանական սահմանի անձեռնամխելիության մասին։ Միևնույն ժամանակ, պաշտոնական հաղորդագրության մեջ հայ-իրանական սահմանի երկյանքով միջպետական մայրուղիների կառուցում արտահայտությունը ցույց է տալիս, որ Իրանը և Հայաստանը պատրաստ են կառուցել այն ճանապարհը, որը կարող է Նախիջևանը կապել Բաքվի հետ։ Խնդիրը միայն ճանապարհը չէ, այլ այն, թե ում իրավասություն ներքո կլինի։ Իրանը, ի տարբերություն Ռուսաստանի, անվերապահ ճանաչում է ՀՀ իրավասությունը իր կապուղիների հանդեպ։ Իրանի ճանապարհների նախարարությունը հետևում է երկկողմ և բազմակողմ բանակցություններին ու այլ երկրների հետ փոխգործակցությանը։ Հաղորդում են իրանական լրատվամիջոցները։ Ըստ ծրագրի երկու երկրների Իրանի և Հայաստանի պաշտոնատար անձինք համապատասխան հարցերի շուրջ երկկողմ բանակցություններ կանցկացնեն։ ՀԱՊԿ-ի արձագանքը։ Վերջին շրջանում հայ-ադրբեջանական սահմանի ծագած ծրացումը պահանջում է ձեռնարկել հրատապ միջոցներ։ Այդ մասին հայտարարել է ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի տեղակալ Վալերի Սեմիրկովը։ ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովի խորհրդին կից ՀԱՊԿ անդամ պետությունների խորհրդարանների անվտանգության և պաշտպանության հարցերով հանձնաժողովի նախագաների համակարգող խորհրդի նիստի ժամանակ, տեղեկացնում է news.am-ը։ Նրա խոսքով 2020 թվականի նոյեմբերի 9-ի Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդների կնքած Ղարաբաղյան հակամարտության գոտում հրադադարի մասին եռակողմ հայտարարությունից հետո այդտեղ իրավիճակն ընդհանուր առմամբ կայունացել է։ Ամրապնդում են երկարաժամկետ խաղաղության իրադարձության հեռանկարը, ռուս խաղապահները և շարունակական բանակցային գործընթացը, ասել է Սեմերիկովը։ Միևնույն ժամանակ նա նշել է, որ վերջին շրջանում հայ-ադրբեջանական սահմանին ծագած ծրացումը պահանջում է ձեռնարկել հրատապ միջոցներ։ Նախ քաղաքական դիվանագիտական բնույթի և Հայաստանի ու Ադրբեջանի միջև պետական սահմանի դեմարկացիայի և դելիմիտացիայի հարցերի լուծում։